Անպտղության մտահոգիչ ցուցանիշ է գրանցել ծերացող հասարակություն ունեցող Հայաստանը։ Անպտղության գումարային ցուցանիշը մեր երկրում 16.8% է, այն դեպքում, երբ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ճգնաժամային է համարում 15%-ը։ 16.8%-ը ինքը բաղկացած է երկու բաղադրիչներից, այսինքն կանանց շրջանում եւ տղամարդկանց շրջանում, եւ գումարային իրար հետ դա լինում է 16.8%։ Այս հաշվարկներն արվել են վերջին 2 տարիներին, անպտղության ցուցանիշներում դրական դինամիկա կա 30 տարվա կտրվածքով։ Ըստ որոշ վիճակագրության, մեր երկրում ամեն 10-րդ կինն ունի պտղաբերության խնդիրներ, նրանցից 7-ի մոտ դրանք բավական լուրջ են։ Իսկ անպտղությունը առհասարակ ոնց է, կարծում եմ դա էլ կարևոր է, որ մարդիկ իմանան, ինքը սահմանում է ասենց, երբ որ 12 ամիս ապրում են չպաշտպանված սեռական կյանքով եւ չի ստացվում երեխա ունենալ։ Այսինքն, եթե մի ամիս, 2-3 ամիս անցելա երեխա չունենա, դա դեռ անպտղություն չի։ Հաշվարկներն արվում են միայն այն ամուսնացած ուղիերի շրջանում, որոնք տեղեկացրել են խնդրի մասին։ Ըստ հետազոտության, վերջին տարիներին կանանց շրջանում նվազել է առաջնային անպտղությունը, փոխարենն աճել են երկրորդային անպտղության դեպքերը։ Մարդիկ երեխա ունեցել են, իրենք կարող են ունենալ, բայց բորբոքումների չբուժված, օրինակ էլ չբուժված բորբոքումների, վնասակար սովորությունների, մի շարք այլ պատճառների հետևանքով իրենց մոտ զարգացել է երկրորդային։ Ամբողջ աշխարհում, այդ թվում Հայաստանում, անպտղության 22 պատճառ են հաշվում մասնագետները. ուռուցքային հիվանդություններ, հորմոնալ խնդիրներ, ալկոհոլի չարաշահումը, ծխախոտը, թմրանյութերը, ոչ առողջ ապրելակերպը ևս նպաստում են անպտղությանը։ Եթե ֆիզիկապես հիվանդ է, ադիգա պետք է հաշխատանք։ Եթե ինքը հիվանդ չի, պետք է շահագրգռես Ռուսաստանը ինչ անում։ Ամեն երեխա հիմա ինչ է տալի։ Սովոր են։ Արտասահմանումն էլ, ինչքան երեխա բերես, քեզի շատ ավելանում է, այսեք չէ։ Բայց Հայաստանում վերարտադրողական խթանման ծրագիր է իրականացվում, աշխատանքներ են տարվում նաև արգանդի քաղցկեղի վաղ հայտնաբերման համար։ Այդ ծրագիրը մենք երկար տարիներ իրականացնում ենք, բայց արգանդի պահանջի քաղցկեղի վաղ հայտնաբերման ցուցանիշը ոնց մնացել էր 36-37%-ում, տենց էլ մնա, չի փոխվել, այսինքն մարդիկ չեն գնում, այդ մշակույթը չկա։ Մարդիկ էլ պետք է մտածեն հանրային առողջության մասին, անպտղության բարձր ցուցանիշների ֆոնին բժիշկները հարցում են ուղարկել առողջապահության նախարարություն, թե մեր երկրում ամեն տարի քանի երեխա է ծնվում բնածին արատով։ Պատասխանել են, բնածին արատով ծնվածների թիվը 2018-ին նախորդ տարվա համեմատ զգալիորեն աճել է, 2021-ին 20-ի համեմատ ավելացել ռեկորդային 140-ով։ Ամեն ինչը երևի բանա կոմպլեքսի մեջ է, որտեղ համ սնունդը, համ օդի միջավայրը, ամեն ինչն էլ ազդում է։ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի տվյալներով Հայաստանում 35-ից 53 տարեկան մոտ 40 000 կին կա, որ այդպես էլ զուգընկեր չի գտել, ամուսնացած չէ, երեխա չունի։ Նրանց տարիքի տղամարդկանց թիվը նվազել է Արցախյան առաջին պատերազմի, դրանից հետո սկսված արտագաղթի հետևանքով։ Վերջին պատերազմից հետո մարդիկ նշում են, որ շատ երեխա ունենալը անհրաժեշտություն է։ Ամեն տարի Հայաստանում ծնվում է մոտ 40 000 երեխա։ Աննա Հովանիսյան, Աշոտ Մնոյան, Արմենապրեսյան, Հայդուշ։